շատ մարդիկ, որ իրենք իրենցով արդեն մշակույթ են, եւ բոլորովին կարեւոր չէ, թե ինչով են նրանք զբաղվում, ինչ էլ որ անեն, միևնույնն է, մշակույթ են ստեղծելու իրենց շուրջ։ Եվ ով կմտածեր, որ գրադարանավարությունը տիկին Սվետլանան երեխաների համար արվեստի կվերածեր։ Կարողանում եմ այնպես անել, որ այդ երեխան բոլորովին մոռանա համակարգիչը, բոլորովին մոռանա իրեն, բջջային հեռախոսը եւ գա ցնծությամբ գրադարան։ Հենց նրա համար ու նրա պատճառով շատ երեխաների համար գիրքն ընկեր դարձավ Խնկոապոր գրադարանը ժամանցի վայր, իսկ տիկին Սվետլանան՝ մորաքույր Սվետլանա։ Բարև ձեզ, Յանա, բարև։ Ինչպես ես, Յանա, լավ ես։ Լավ։ Կարդացել ես գրքերը։ Այո։ Շատ լավ գիրք էիք առաջարկել, Սվետլանա մորաքույր, ես այն մեծ հաճույքով կարդացի։ Կարդացի ընդամենը 10 օրում։ Ապրես, Յանա, իսկ ով էր գրել, հիշում ես հեղինակը։ Ռուալդ Դալ։ Ապրես, բրավո։ Մինչև 100%-ով չվստահանա, որ վերցրած գրքի բովանդակությունը մարսված է, Սվետլանա մորաքույրը գիրքը հետ չի վերցնի։ Նկարազարդումները քեզ դուր եկավ, ով էր նկարազարդող նկարիչը։ Անահիտ Մարկարյան։ Ապրես։ Գիտեմ, որ նույնիսկ ամենաբարդ անունները պիտի հիշեմ, որովհետև Սվետլանա մորաքույրը հացը է տալու։ Բարոն Մյուխաուզեն, Չիպչունիպչուն եւ կամակորները, Չարլի Բաքետ։ Տիկին Սվետլանայի հմայքին դեռ ոչ մի երեխա չի դիմացել։ Ստիպված թե սիրով գրքերի հետ պիտի լեզու գտնի։ Դե սիրելի մորաքույրի համակրանքին արժանանալ է պետք։ Ես որոշեցի մի կարեմ գրադարանը ձեզ։ Շնորհակալություն, Յանա, այսինչ հետաքրքիր անակնկալ ես մատուցել ինձ։ Ես այստեղ եմ, ճիշտ, ինչ լուսավոր նկար է, ինչ հրաշք, ապրես, կդառնաս դու իսկական նկարիչ, նկարչուհի։ Բարի ձեզ։ Մենք առաջ անգամ ենք այսօր գրադարանում եւ ես ուզում եմ ինթորնիկին գրանցեմ, որ ինքը դառնա ընթերցող։ Իսկ կարող եմ քեզ հետ ծանոթանալ։ Ինչպես եմ քեզ անվանում։ Մաշա։ Սովորում եք թի որ դպրոցում։ 29։ Իսկ վերցրած գրքի դիմաց պարտադիր պիտի կրծեր ընթերցողի ինքնագիրը լինի։ Եվ եթե ծնողը կամ տատիկը համարձակվի միջամտել Սվետլանա մորաքույր երեխա անմիջական կապին, Սվետլանա մորաքույրը այդ միջամտության իր վերաբերմունք ունի։ Ոչ, սիրելի տատիկ, դուք իրեն մի հանգեք, նա կարող է ստորագրել, նա ամեն ինչ գիտի, իհարկե, խնդրեմ Մարիա։ Հենց այս վերաբերմունքով ու այս մոտեցմամբ էլ Սվետլանա մորաքույրը տասնյակ տարիներ գիրք է տալիս ու վերցնում, ու գրքերի նկատմամբ էլ սեր է ներարկում։ Դե արի ու Սվետլանա մորաքույրի վերաբերմունքից հետո դեռև գիրքը մի սիրի։ Ժամանակակից գրողները մեր դրված են առանձին, կարող ես որոշել, թե որ գիրքը կարող ես վերցնել։ Իսկ եթե դժվարանում ես, ես արդեն քեզ կօգնեմ։ Տեսակ ինչպես է ստորագրում։ Ապրես Մարիա, խնդրեմ։ Ես գիրքը ձեզ տամ, խնդրեմ, ամեցեք։ Ես շնորհավորում եմ ձեզ, տոն է ինձ համար, որ նոր Մարիան եկել է և դարձավ մեր ընթերցողը։ Վաղուց լսել էինք Սվետլանա մորաքույրի մասին և հատուկ ցանկացանք գալ և գնացվել իր բաժնում, որ ինթորնիկը դառնա ընթերցող, որ սիրի ընթերցել։ Ինչքան շատ կարդա մեր Մարիան, այդքան շատ մենք խելացի բալիկներ կունենանք։ Ահա թե ինչպես է մեր օրը անցնում այսպես գրադարանում։ Յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր վարկյան երեխաների հետ շփումը ցամար մեծ տոն է։